երեկո, բարի երեկո, բարի երեկո։ Ինչու եմ երեք անգամ ասում, որովհետև շոկից ես էլ եմ մի քիչ ցնդվել, բայց դե հիմա շատ ասենք քիչ չլինի, կրկին զանգիր ասեմ նե Armenia TV-ի եթերում եւ կրկին մենք այսօր ներելու ենք գիտեք ինչ երեկո, որ ես դուք տունը նստած եմ, ասել եք մանա դես լավ, լավ անցավ, այս մոտակարո, այս անցած րոպեները լավ անցավ եւ հատուկ լավ անցնելու համար այսօր այստեղ է մի անձնավորություն, ում ինչ-որ մարդիկ գիտեն հեռուստատեսությունից, ինչ-որ մարդիկ գիտեն TikTok-ից, իսկ որպեսզի իմանանք, թե իրեն ավելի շատ որտեղից են ճանաչում, այմա այդ բոլոր հարցերը կտանք այսօր այստեղ Մագա Արությունյանը, բարի երեկո Մագա ջան։ Բարի երեկո։ Հիմա դու որպես Մագա, որտեղից են քեզ ավելի շատ ճանաչում, ավելի շատ TikTok-ի մարդիկ, թե հեռուստացույց նայող մարդիկ, որտեվ իմ պատկերացումով դրանք լրիվ տարբեր մարդիկ են։ Դրանք լրիվ տարբեր մարդիկ են ու տարբեր բաներ ու Իմը դու ես տարբեր մարդ, համընդեղ, համընդեղ։ Համընդեղ, դա էի ուզում ասել։ Բայց չեմ կարող ասեմ, ի սկզբանե social media-ից են ավելի շատ ճանաչել, քան հեռուստատեսությունից, բայց հիմա հեռուստատեսությունից էլ են ճանաչողները բավականին շատ։ Դրա համար ինձ թվում է հավասար։ Սերիալում ես նկարանում։ Ես այդ տեսնողները ասում են, բայց ես այս TikTok-ի աղջիկն եմ։ Տենց։ Օ՜։ Իսկ ո՞նց է սերիալում։ Դու ես հիշում եմ հումորային բաներ էի անում։ Հիմա շո լուրջին ես տվել կարծես թե։ Ինչ է փոխվել քո կյանքում։ Անում եմ հանակ մասխարայությունները մնացել են դեռ։ Մնացել են, իհարկե, անում եմ։ Ես միշտ մնացել եմ նույն հումորով մարդն եմ։ Եթե կա ինչ-որ մեկում համար ես հումորով եմ, ես միջև հիմա իր համար հումորով եմ։ Սերիալում էլ կերպարս ինքը տենց շատ լուրջ կերպար չի ինքը, էլի հումորային կերպար է։ Դրամար։ Սերիալում հումորային կերպարը ո՞րն է, բայց Նարա Զորաբյանը մանում։ Լուրջ սերիալ, լուրջ չես ախ։ Դու ինձ դավաճանել ես վզգո։ Չէ, պրոստե իմ տեսարաններից հետո բանա ծափա դրվում տակ։ Ծիծաղները շատ լավ։ Եթե դու պատրաստ ես, ես քեզ առաջարկում եմ հյուրասիրեմ ռոմբետ կոկտեյլը։ Ոնց ես դու նայում դու դրան։ Ես բաներ չես անում։ Ես բաներ ես աշխատում չանեմ, բացարձակ։ Իսկ դու ո՞նց ես բաժակաճառերից, մեր մոտ ավանդույթ կա, գիտեմ տեղյակ գուցե լինես, բայց բաժակաճառն ասում էր նախագծում, որևէ մեկ կենաց օրինակի համար կարող ես դու ձոնել։ Բայց լուրջ մագայով։ Հա, շատ լուրջ կենաց ես հիմա սպասում ինձանից։ Դե լուրջն է շա որ բան կոտոշոփ տա ինք խնդրի։ Սերելային, արի սերելը մտքի մեջ արի, մտքի մեջ կենաց։ Մհմ։ Ասել եմ։ Չես լսել։ Ես վերջինը մի քիչ ավելորդ էր, բայց դա ամեն դեպքում։ Մագա Հարությունյանն այսօր մեզ մոտ եկել եւ տեսնենք, թե ինչպես կդերսեվորի յուր շրջապատեն։ Սա սկրագետ սկիզբ տեսել եք երբևէ։ Առաջին հարցը, Մագա ջան, ինչու՞ է այսպես եւ այսպես։ Լատինական այբուբենի որ տարերն են պատկերված Xbox խաղային համակարգի joystick-ի վրա։ Խնդրում եմ բացես քո հեռախոսը, դենց քեզ չենք տվել այս հարցը, դու կարաս ասես, չեմ իմանում։ Տաս քո հեռախոսը, որի վրա քո նկարն է։ Եվ գնաց մի անգամից գոր տաքսի Բարսելոնա։ Բարսելոնայի տաքսիստա։ Բարսելոնայում, հա։ Հայ։ Հայ։ Բախտես ինձ հավելել։ Չէ, լուրջ, ես կանգնեցել եմ միամիտ հայր։ Չէ։ Եա, Մահագա ջան, տաքսի չեն քշում, բայց բայց ինձ Tesla-ով էր քշում, շատ ուժեղ, թազա, թափ թազա սալոնից անաց։ Ես ինձ ավտոյով ծանոթացա, հետո իմացա տաքսիստա։ Եկա Tesla քշեցին է, էլ եղել։ Անդրանիկ Հարությունյան։ Փորձենք։ Չէ, լուրջ։ Դե բայց չգիտեմ, Անդոն, ախր ինձ թվում է ինքը դաժե եթե տեսած լինի այդ ժոստիկը, իրաքի թե թողած չինի տարերը ֆիքսացնի։ Բայց Անդոն ուժը ա տարերից, ես քեզ բան եմ ասում։ Մերքը մոստ է Տիգրան Արզականցյան։ Օյ, չգիտեմ, կիմանա թե չէ։ Չէ, լուրջ ինքն է։ Հա։ Կարանք զանգենք։ Չէ, լուրջ, ես լուրջ եմ ասում, կարանք զանգենք։ Խնդրում եմ։ Խնդրում եմ։ Լատինական այբուբենի որ տարերը պատկերված X համակարգը box։ Այդպես են չմած։ Ալո, պարոն Արզականցյան, բարև ձեզ։
Որեր։ Պարոն Արզականյան, մի հատ հարց ունեմ, ես հիմա հաղորդման հյուր եմ, ուզում եմ Ես ժամանակ դած, ես ունեմ այդ ժամը, ես խոսում եկու դրել, ալո։ Ալո։ Հա։ Ես ձեզ հարց ունեմ, կարող եմ տալ։ Ոս դու ոչ ներկացեր, ոչ բոնս արա, ես ինյա, Մագանա, տիկտոկեր Մագան, հիշում եք, որ ձեր Հա, լավ են, անդոս դիրեկտն է տգլոս։ Ոյ։ Լավ, ես հիմա հաղորդման հյուր եմ, պարոն Արզականյան, ձեզ լսում են բոլորը։ Ոսա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լատինական այբուբենի որ տառերն են պատկերված Xbox խաղային համակարգի ժոստիկների վրա։ Եթե ասենք իմ ամենս մաշկոցը թվաբանության առումով ես կարում ասեմ, որ 3 կիլոգրամ։ Ես հիմա հարցի պատասխանը ինչ տամ։ Երկու քվե։ Ես շատ իմ անում, ես բոքսամ խաղացակով։ Համարակը վերջացավ։ Հա, լավ, շնորհակալ եմ շատ։ Լերը երևի, ես շատ գիտեմ։ Լերը։ Երևի։ Լավ, ես կպատասխանեմ ամեն դեպքում լերը։ Լավ, ես կպատասխանեմ ստեսյուն։ Լավ։ Մագը խնդրեմ ասա ու մենք ծափարում, ով էր նա։ Մկոն քեբաբջա։ Ակեք ծափարենք, որտեվ շատ խնդալ էր Մկոյին։ Շատ լավ նմանակում արեց։ Եվ պատասխանեց լերը։ Լերը։ Ասաց, որ իրենք դղակներ մի չեն ապրել, իրանք գնաց է մատ անգողնը մեջ, կնել են էլ։ Դու են ես անում։ Մենք դղակներ չի։ Ասվարկյան խլեց Մկոն, ամեն դեպքում պատասխանեց։ Բայց ուրախ անցավ, բայց սխալ էր պատասխանեց։ Բայց երկե, դա մար տուր հեռախոսըդ։ Ես զանգանեք հիմա իսկական Տիգրան Արզականյան։ Երբ որպեսի պատասխանեց։ Իսկական Մկոյին։ Ինչ ես տենց գրանցել։ Մյուս համարն էլ ուրիշ քաղաքական գործի չի անունագրած։ Okay. Ինքում կարողանում է։ Իսկ դա հիմա որ նոր զանգեցինք Տիգրան Արզականյանը չէր։ Մնացածը ինչ կարելի իրանք չեն։ Քո կոնտակտներ, ասենք օրինակ աստղ մեյքափ ինքը չի։ Զանգում ենք մեկը աստղ մեյքափի պարոդիա։ Մկոնա, բոլոր համարները Մկոնա։ Okay. Չէ։ Դա արի զանգենք ոմն դագաղի բիզնես։ Ինչա դագաղի բիզնեսը։ Դագաղի բիզնեսը Ես մի ֆոտոշարք ունեմ, որտեղ ինձ դագաղ էր պետք ու այդ դագաղի բիզնեսի համար այտենց եմ գրանցել, որ հասկանամ ով է։ Ու շատ խնդալու էր այդ օրը, մենք Հյուսիսային պողոտայում ենք նկարում ու ես դագաղը, ասենք 3 հոգու հետ մտնում եմ պավիլյոն։ Դու էիր տանում։ Հա, դա ես էլ։ Իմս մյուսը զանգի։ Օ, ես գիտեմ ով կարա։ Դու մանարի։ Ոնց մանարի։ Ես կասեմ։ Ոսա։ Հաստատ կիմանա։ Ոսա, բայց կողանց։ Կարեն։ Դի Կարեն։ Գրեմ Կարեն։ Տեսնենք ինչ Կարեն կա այստեղ։ Կարեն էլեկտրիկ։ Չէ։ Կարեն լվացքի մեքենա։ Չէ։ Կարեն սիմպո, բայց ջախ։ Ահա։ Չկա նորմալ Կարեն քո կոնտակտներում։ Կարեն սիմպո, բայց ջախ։ Ո՞վ է Կարեն սիմպո, բայց ջախը։ Կարեն Ասլանյան։ Ահա։ Իրականում ինքը հիմա շատ անիհարել, երևի հենց այս կոնտակտից պատճառով անիհարել։ Ահա։ Կարճան կներես կյանք։ Բարի։ Գիտեմ։ Այսինքն եթե նիարի ճաղը ջնջելու ես, մնա Կարեն սիմպո, բայց սպասես, ինչ կլինի։ Ահա։ Որ կոմ գնա, այդ կոմը կգրես, լավ, օքեյ։ Հա, մարդ։ Կար, պրիվետ, կյանք, ո՞նց ես։ Լավ, դու ցավոտա։ Լավ, արևս։ Կար, ես քեզ հարց ունեմ, համակարգչի հետ կապված էլի, ես գիտեմ, որ դու շատ ես ու PlayStation-ի, ինձ թվում է, ես մեկն էլ կիմանաս։ Ուրեմն լատինական տարերի որ տեսակ տարերն են պատկերված Xbox խաղային համակարգի ժոստիկների վրա։ Օ, դա քսիր է, PlayStation Sony 29-ն այն, ես Xbox չեմ ունեցել, բայց ելը մի վարկեմ մտածում։ Բայց վերջացավ այժմ։ Ինքնա։ Ինչը։ Վերջացավ։ Ինքը հիերոգլիֆով ինքը։ Հա։ Ինքնա։ Հա, բայց ոնց արդեն սխալ ես ասել։ Ես կարողանա նիհարելու վրա։ Ու չէ, բայց իրա վրա շատ կնոպկեք բա։ Դե բա ժամանակն է քիչ է։ Այդ է ոնց որ մեր հաուսը քիչ է։ Լավ, կար։ Կար նիհարել ես։ Հիմա ինչ կարա, դա օգնեմ քեզ։ Չէ։ Այնքան քիչ է ժամանակը, մինչև հասցնեմ
իմանանք քեֆ հալ բան ամբրծնում։ Ուսական ավելի երկար ժամանակով երեխեքի հետ բան։ Դե դա հաղորդում է թարգի, եթենք խմելու սաղովի, սաղի կանչի դա ստեր հրավիրեն, եթենք Դե լավ, հենց թարգենք հաղորդումը, հենց թարգենք հաղորդումը։ Մենք չենք ուզում դառնանք չաղ կոնտակտներում որ դրանք։ Դե հաղորդումը նկարեք, վերջացեք, զանգեք, եթենք քեֆ հալ։ Լավ, կարես։ Լավ, մերսի շատ։ Ինչ ճիշտ թված, որ 60 տարեկան մարդու տեքստեր էր ասում։ Արա, դի թարգեք ախպեր, արա։ Կենո, մենո, բան, ծածեք, արա, այդ բանը, արա, պարկեք քնեք։ Ինա դու ես անում գեր։ Ինչը։ Որ ես պարտվեմ։ Չէ, 40 մարկյան, մագա ջան։ Դու ասացիր զանգեն Կարեն, մանարի Կարեն։ Բայց մենակ Կարենին գիտեի, որ ինքը PlayStation-ն է խաղում, մտածեցի, որ PlayStation-ի աստվածներ կարողական քոեր ասեմ, Գարիկ Սեբրանյան, Xbox-ի աստված։ Ճիշտ ես։ Ոչ, ես Գարիկի հետ 1000 տարիա չեմ խոսացել, հիմա որ զանգեմ կարող է իրականության արդեն վախենալ։ Ճիշտ է, որ ասեմ Հավայեի ասում, որ իսկ Քարտեզ գողացող։ Կարող է իմանա։ Կարող է իմանա, իսկ ով է Քարտեզ գողացողը։ Գողացողը երկկարեք աստղերից գողանամ Քարտեզ։ Երկերով ես գնացում։ Մարդկանց։ Այո։ Շատ լավ։ Աշխարհագրության դասատուին բազմաթիվ անգամներ, իսկ ինչպես է այդ կարտեզ գողացողը իրական անունը։ Ռաֆ Հարությունյան։ Ռաֆ Հարությունյանին ենք զանգահարում։ Ինքը կաբաներից տեղակա, PlayStation, Xbox, դա մենակ կարտեզ։ Մագա ջան, իմա մետն ես կարտեզ եմ գողանում, հետո կսան։ Դանյայինն եմ վերցրել։ Ալո։ Ալո։ Ռաֆ բարև։ Հարց ունեմ։ Ինչ հատ։ Լատինական այբուբենի որ տարերն են պատկերված Xbox խաղային համակարգի ժոստիկների վրա։ Բասի, բասի։ Ոն հա կոլոր։ Ահա, չէ, հետեւա է գերմա վերած։ Էդի, էդի PlayStation-ն ես ասում, դրանք ես էլ գիտեմ։ Նույնն է։ Xbox-ի վրա։ Հա։ Դուք ես շատ տխուր մանկություն եմ ունեցել եւ Xbox չեմ ունեցել։ Լավ։ Լավ։ Всё, ժամանակն է լավ, արդյոք կարամ մի քիչ տնեցքից հարցեր տամ։ Դե բալիվումու X ասա, X-ը գրող տարբերակ։ X-ը սոնես։ Վերջացավ ժամանակը, մագա ջան։ Վերջացավ, վերջացավ ժամանակը, դաժանաբար վերջացավ։ Կարող ավելացնենք։ Ինչքան։ Դավ չեմ ես։ Պարզ է, ես դի փագեմ գնամ էլի արդեն, ես այդքան ներս չունեմ, ծաղից է ջայլներ արած։ Ներվայնացա։ Շառնակվում է Մագան եւ իր ֆանտաստիկ շրջապատը հաղորդումը։ Հիմա չի վերջ։ 30 վայրկյան հարցը միջև ճիշտ պատասխան չի։ Կարող է փոխվել, եթե օրինակ գտնես ճիշտ մարդու կամ զանգարես մեր գործընկերոջը Mobile Center-ին, ես օգնում եմ քեզ։ Լավ, եկեք վերջապես թարգենք։ Գիտեմ պատասխանը։ Զանգանք Mobile Center-ին։ Զանգարում ենք Mobile Center որտեղ։ Մարտիկ։ Ամեն ինչ գիտանում են։ Արագ եւ ճիշտ ամենակարևորը։ Զանգանենք։ Սկարլնա, չէ՞։ Սերվոնց իմացես, ուժեղամ եմ մոդայի բաներից։ Բարև ձեզ, դուք զանգահարել եք Mobile Center։ Խնդրում ենք մնալ կապի մեջ։ Ձեզ կպատասխանի առաջին իսկ ազատ օպերատորը։ Ցանկանում ենք տեղեկացնել, որ զանգը կարող է ձայնագրվել։ Mobile Center, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեզ մի հարց ունեմ։ Այո։ Լատինական այբուբենի որ տարերն են պատկերված Xbox խաղային համակարգի ժոստիկների վրա։ X, Y, A, B։ Ճիշտ է։ Լավ, շնորհակալություն։ Անկեմ համեցեք։ Ձեր եւ ձեր երեխաների դեմը բերի Աստված։ Անպայման շնորհակալություն։ Պատասխանեցին X, Y, A ու B։ Իհարկե ճիշտ է պատասխանը, այո, ճիշտ է պատասխանը, եթե PlayStation-ում X կլոր երանգյուն եւ քառակուսի է, Xbox-ում դրանք տարրեր են։ Եվ այդ տարրերը փառահեղ ձևով Mobile Center-ից շարեցին մեր առաջ, պատասխանը ճիշտ է Մագա ջան, մենք առաջին հարցը ճիշտ։ Հաուսից հետո փոխել եմ սախ կոնտակտներից, գրեմ Mobile Center, Mobile Center։ Այդ ուտեղ ճիշտ է։ Ու մկո, մկոն պայն ավսակի։ Եվ այսպես մենք անցնում ենք երկրորդ հարցին 30 վայրկյանով։
Մեր գործընկերն է Mobile Center ընկերությունը, որը հանդիսանում է բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Mobile Center-ի կարգախոսն է միայն լավագույնը, եւ այդ կարգախոսին հավատարիմ լինելով ընկերությունը համագործակցում է միայն բարձրորակ ապրանք արտադրող համաշխարհային բրենդների հետ, ինչպիսիք են օրինակ Samsung-ը, Nokia-ն, Apple-ը եւ այլ ապրանքանիշներ։ Հանդիսանալով այդ բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով միայն պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Mobile Center միայն լավագույնը, շնորհակալություն մեր գործընկերոջին։ Գեղեցկուհին եւ հրեշը մուլտֆիլմում կախարդանքից հետո ինչ առարկայի էին վերածվել Lumière-ն ու Coxworth-ը։ Հիշում ես այդ հրաշալի մուլտֆիլմը։ Օй, հա, բայց առարկան Կրասավիցեի Չուդովիշեն։ Առարկայի։ Այո։ Խնդրում եմ։ Այդտեղից ամեն ինչ հիշում եմ, բացի իրանցից։ Բացի առարկաները։ Թարսա է։ Դե գնացինք։ Խնդրում եմ, տուր։ Այն սպասի ես էլ այդ ընթացքում մտածեմ։ Մուլտիկ նայողով ունեմ։ Ահա։ Ո՞վ է Գրետան, չի իրա օկնականնա։ Գրետան է իրականում ընկերուհիս, ուղղակի միշտ երբ զանգում եմ, ասում եմ Գրետան չի, Գրետայի օկնականնա, Գրետան ռայոնա գնացել։ Միշտ է տանում։ Միշտ նույն շուտքան անում են։ Լավ։ Հիմա կարանք հարցնենք իրան։ Զանգենք իրան։ Զանգենք իրան։ Իմանա մուլտիկ։ Կարծում եմ այո։ Ասում է հենց վերցին ասել է Գրետան չի։ Ասել եմ Գրետա, ասել է Գրետան չի իրա օկնական Արմաննա։ Խնդրում եմ, մեռնամ այդ ինչ։ Կողա Արման չասի, ուրիշ բան ասի։ Կողա իրա օկնական։ Ստուգենք։ Օկնականը լա գնացել։ Լավ։ Այլ կոնտակտը փորձենք մը գտնենք մը Հայգի ախպեր, ով է Հայգի ախպերը? Հայգը սիրիացի իմ ծանոթներից է, իր ախպերն է, բայց ես ինչ կոնտակտ ա մագա որը վախեցա ես ավելի ես հոկե հրստատոն եմ ես գիտեք ես սովորական խելոք մարդ եմ ես ես բաների հետ կապ չունեմ ես պրոստա հաղորդումա պոինտը դի կարդամ այստեղ կոնտակտ կա գրած է հերիքա նա այս կրծքերից այդ պրոստը ես կարդացի էդի էլի ոնց որ ասում ես թե գրած է այդ ինչ հա թե դեդ կոմ չեմ նայում էլ որ հանգարց որ չպարզվի քո համարն է տենց գրա ես ինչ կոնտակտ է լսի մեկը կա ինքն էլ չգիտի որ իր համարը տենց է գրանցա ուղղակի արդեն այստեղ է սա հասած չէ խնդրում եմ չէ զանգում եմ չէ մտամ ծանոթ համար հա Սուֆ կլնի։ Չի, խնդրում եմ։ Լավ։ Ոստ է հովո լեզվի արատ։ Ո՞վ է հովո լեզվի արատը։ Մենք կարծանում ենք, ինքը պրոստը տընտ է խոսում։ Ո՞ն մոտոյով է տղեն միշտ։ Չի, ինքը շունտում է դա։ Իսկ չի իմանաս հարցի պատասխանը։ Դժվար, որ իմանալ ասելուց չենք հասկանալու, այնքան է թռցնելու։ Նահապետ։ Ֆոկուսնիկ նահապետն է։ Ինձ թվում է նստած նայում է հիմա էդի։ Զանգենք նահապետին։ Այո, իհարկե։ Ցանկացած հիմար հարցի պատասխան գիտի նահապետը։ Ես մի քիչ եմ հարցը որ ես հիմար հարցա, բայց զանգենք։ Իմանաք, իմանա նահապետը։ Լավ, եթե չի ասեմ ֆոկուսանի հարցը փոխվի։ Զանգա, չի կարա։ Ոչ մի հատ։ Զանգարում ենք մահապետին։ Նապ։ Հալո։ Նապ։ Հա։ Բարև Մագան Հարությունյան։ Հալո։ Նապ Մագան Հարությունյան։ Հա, Մագ ջան, պրիվետ։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Լավ, նապ, ես հաղորդման հյուր եմ, քեզ հարց ունեմ, որտեվ ընտրել են, որ քեզ պետքա զանգեմ։ Ու շատ քիչ ժամանակ ունեմ։ Գեղեցկուհին եւ հրեշը մուլտֆիլմում կախարդանքից հետո ինչ առարկաների էին վերածվել Lumen-ն ու Coxworth-ը։ Ой, անունները չեմ հիշում, բայց որ կարծես թվարկես ասեմ չէրի։ Չէ, տարբերակներ չկան։ Ամենը հավանականացած մեկը վերածվել էր մոմ, այդ մոմի մոմակալո։ Ահա։ Մյուսը ժամացույցի։ Okay, okay։ Ճիշտ է։ Որտե՞ղ մեկը գեղեցկու, մեկը դե հրեշ էր դարել, մեկը, բայց այնտեղ շատ կան, է, կարող բաժակ է դարել։ Լավ, լավ, Էրիկա Նավես ջան, Էրիկա ախպեր ջան, լավ է։ Ճիշտ է։ Ճիշտ է, ախպեր։ Բա ո՞նց անենք, ախպեր, գաս մի օր երեխեքին ուրախացնես այդ ֆոկուսա բանը, կարտերը, քյապի 7-ը անես այս շնանք։ Քրիստներով, ախպեր։ Լավ։ Լավ դե, լավ դե, ախպեր ջան, լավ։ Ախպրես, լավ։ Լավ դե։ Ես պետք է միշտ քեզ զանգեմ։ Լավ, ուշադիր եղին, ապելի կզանգեմ երևի։
Նա պետը ի զարմանս շատերի ճիշտ էր մոմակալը եւ ժամացույցը դու չես հիշում այդ խոսացող մոմին։ Ես հիշում եմ բոլորին, ես չի հիշում իրանց անունները։ Խոսացող մոմը։ Ես խոսացող թեյնիկին եմ հիշում, բաժակին էլ են երեխան, բայց մոմը ախը, մենք գիտես ոնց է իմ մոմը, գիտես ինչ լուրջ գործեր է։ Ասում են 3-րդ հարցին։ Եվ այսպես Մագա ջան 3-րդ հարցին մենք հասանք, 3-րդ հարցը ընչում է այսպես. Ով էր Սարսափ Վյազով փողոցում ֆիլմի չար կերպարը։ Մագա ջան, լավ, խնդրեմ։ Ֆիլմը գետ ուժաստիկ սիրող։ Հենց դու կարթա էլի։ Քավարի քնչականի պետ։ Չի չի իմանա։ Լավ, ինքդ էլ, բայց ինքը իսկական է, թե լեզանգում ես մկոն պարոդիան։ Չէ, իսկական է, շատ խնդալու պատմությունը։ Լավ։ Իսկ ո՞վ պատմես մեզ այս ընթացքում, ինչեւ ես անուն գտնեմ։ Ուրեմն մի հատ պահ կար, որ ես որոշ ժամանակով Քյավառում էի, Նորատուսում։ Որոշ ժամանակ, իհարկե, մի քեզ ժամ։ Չէ, մի քանի օրով։ Ու ես մի հատ տանն էի ապրում, որով արցել էի, որ այդ մի քանի օր այնտեղ ապրեի, այդ տան դիմացի տանից գողություններ եղել հենց այդ ընթացքում, որ ես էի այդտեղ ապրում։ Ու մեզ տարան քաղմաս, բան, տենց ամեն ինչ ենքում Բանը ես առաջին անգամ եմ այտենց շատ լուրջ խամասը։ Լուրջ դեպքով։ Միշտ խամասները, ես դա լուրջ էր ինչ-որ։ Չէ, լավ, լուրջ։ Մի խոսքով տենց ինձ տանում են խամաս ամեն ինչ շատ վատ էր, այդտեղ չգիտեմ ոնց ա եղել այդ քնիչ ինձ թվում է ինա դու որ համարը տվեց ինձ, ասաց հենց խնդրեմ բաներն է, այստեղ կզանգես, բան տենց մնացել է։ Հիմա ես ինձ պետք է խնդրեմ կա, որ մենes կինոյում պետք է հասկանալ չպատասխանեմ։ Չէ, միջի պատասխանեմ։ Ես առաջին զանգին որպես կինո գետ, իսկ ով է Տրզոն։ Տրզոնն է։ Ատիրա գլիշ կանա դա էլի ածական։ Ենի մի Տարզանը նորմալ է, մի հատ Տրզո է քարքել։ Տարզանը շատ ուրիշ ձև անցում, Տրզոնը չաղ է, պրոստը չաղ տղայա, Տրզո։ Չաղ տղայա։ Սանգենք Տարզանի, թե չի իմանա։ Սուրեն Փահալևանյան։ Չեմ կարծում իմանա, բայց ոնց թե Սարսափ Վյազով փողոցում, այդ փողոցում Խաշմերուկ կար։ Խաշմերուկի սուրոնա չէ՞ նեղում կա։ Խաշմերուկ կար, ինքը տեր։ Այդ չարկեր բառը, որ օտեղ վազվզում էր, ինքը ասես BMW-ի դեմին էր խփում ձեռով։ Սկայնաց։ Ասես լոգոին էր, ասես ձեռը կցի։ Լավ, արի զանգենք Սուրոյին։ Զանգենք Սուրոյին։ Դե լավ, զանգենք։ 30 վարկյան ունի Սուրոնը Փալևանյան, որպեսզի նախ։ Վերցնի նոր։ Վերցնի, հասկացանք։ Անջատես դեմքից։ Անջատավ։ Անջատավ։ Անջատավ տելեֆոնը։ Okay, իսկ ուցե զանգանեն քջո ռեգիստր։ Ռեգիստրը ի՞նչ է։ Զանգի։ Ի՞նչ ռեգիստրը։ Ռեգիստր։ Ռեգիստրը ես գրել ռեգիստր։ Դե տենց voice-ով եմ գրել, տենց է գրվել։ Քջո ռեգիստրին։ Հա, բայց բավարշում կլինի։ Թե բավարշում կլինի, դուս կգա զանգ կգա, կասեն, «Այ քեզ բան, մեզ ցավես ասում ես անջատի կոնոմիացեցա»։ Դες մի բան անել, լի հասնի գնա։ Էտա փեշելու։ Ալո։ Քեջ։ Ալո, ովա։ Մագանակյան, քո ամենասիրելի դերասանուհին։ Վայ, մերն սրտիդ, ո՞նց ես։ Ռեկեմ հանգարում ես ասա։ Մի հարց կարամ տամ քեզ։ Առանց խնդրելու։ Ճիշտ է, չես խնդրել, բայց ասա։ Քեջ, ով էր Սարսափ Վյազով փողոցում, հա՞, ֆիլմի չար կերպարը։ Ինչա՞, նույն հայերենով կներեք։ Ով էր Սարսափ Վյազով փողոցում ֆիլմի չար կերպարը։ Սոֆրազո Վիազո Սոֆրազո Մազո Հենց ռազո Քրեական հեղինակության ածականը Չար կերպարի անունը ի՞նչ է ճոխում Սարսափ Ռազո Սարսափ Վիազով փողոցում Բայց միթող ասեն ռազոն դարձել է Սարսափ Ռազո Աշուր Աշուր Սարսափ Ռազո Սարսափ Լիազո Սարսափ Ռազո Ես դες ինչ անեմ։ Պատի հետ է զուսակալի բարսեր ճունի աշխարհը քեզ նման է երկու։ Ճունի աշխարհը քեզ։ Չէ, քեզ չգիտես։ Չէ, նո։ Արանի անամ, աշկերտ կարմ։ Դա ուզում ես ստոպ տաս։ Դու խոսում ես։ Հա, այդ կարգի կախես մոտես։ Լավ, կանք դե ոնց է ժամանակն էլա վերջանում։ Լավ։ Ապրես։ Տարավ 10 վարկյան։ Ինչ ինչ ռեժիստր քջո քջո ռեժիստրը տարավ ռեժիստր վարկյան բայց դու հանգարեցի մի անգամից ուղի էլի բա ուղամ չէ ամել ոնց որ եւ առաջակում նաեւ փոխենք քաջիկ ռեժիսոր իրանը քաջիկ չի քաջայրը քաջայր ուրեմն ռեժիսոր թե քջո սթոք քջոն մնա ռե ինչի՞ ճշտոնականացնում
դու մեր ասում զանգենք մկոյին էլի բայց մկոն առաջինը ինչ-որ կերպարով էր չէ որպես մկո չէր լավ այս անգամ որպես բայց մկո հա զանգարում ենք մկոյին ով գրված է ինչպես ասցիր կացին ախպեր ճիշտ եմ ասում այո 20 20 վարքյան ունի մկոն մակ ով է սարսափ վեազով փողոցում ֆիլմի չար կերպարը որը Սարսափ վեազով Արդ բարը խոսքի խնդիր ուներ Սարսափ վեազով փողոցում ֆիլմի չար կերպարը ով է ով ախարա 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 կամ ախնի արա պատասխանա որպես ասում ժամանակը ցավոք սրտի դաժանաբար վերջանում շատ շատ չկա հա մայս պրոստո ժամանակ չէ вообще դես դժվար արծրտա բայց դժվար արծրտա սա դժվար արծրտա ֆիլմ դիտողները շատ շատ պետք է իմանան այս հարց պատասխան լուրջ ո՞նց է ֆիլմը առաջնացնում դեսո մանկը կամ էլ դես ֆիլմ չկա ասա տոլմեն չեն խառնում ոչ չկա դես ֆիլմ տոլմեն չեն խառնում Ռուսեն տարբերակ ասա, ասա Կաշմար նա ուլիցե Վյազով։ Կաշմար նա ուլիցե Վյազով։ Գիտես այդ ֆիլմը։ Ֆիլմը չէ, ցավոք սրտի, ոչ։ Օգա ջան մկոն խլեց քեզանից 10 վարքյան ցավոք սրտի։ 10 վարքյան մնաց։ Վերջին 10 վարքյան ես առաջարկում եմ։ Նայ, 10 վարքյան մնաց ու 3 հարց։ Ես առաջարկում եմ մեկին ձոնենք։ Սպրտո զանգենք մեկին, տենանք ո՞նց։ Զանգ Անդրանիկ Հարությունյան օրինակ։ Խնդրում զանգենք այս հարցը Անդրանիկ Հարությունյանից լսենք։ Լավ։ Ահա։ Անդրանիկ Հարությունյան։ Ուտ վարկանում պատասխանի։ Ալո։ Այո։ Անդ բարև Մագանա։ Հա Մագ ջան։ Ո՞նց ես։ Լավ, ցավը տարավ, լավ։ Ես քեզ հարց ունեմ, Անդ։ Ով է Սարսափ Վյազով փողոցում ֆիլմի չար կերպարը այդ նույնը ռուսերեն կաշմար նա ուլից որ ֆիլմի հատ էլ ասա որ ֆիլմի Սարսափ Վյազով փողոցում ֆիլմի Սարսափ Վյազով փողոցում Վյազով չէ կանք Վյազով Վյազով վ Վյազով նա ուլիցը Վյազով դա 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 ուժես նա ուլիցը Վյազով ըհը կաշմար այնինչ Այդ հերոս։ Այնչ նայ։ Ֆիլմի հերոսը ով է։ Կերպարը, կերպարը, չար կերպարը։ Կերպարի անունը ինչա՞ չար կերպարի։ Եթե չեմ սխալվում, եթե ժամանակ ունեմ, կարա խնդրես իմ անունից բառը դտեմ մի հատ։ Մի ռոպե լավելացնել էլի։ Չարա։ Կուպե այնչա մի ռոպե լավելացնել։ Հենց հիմա ասում եմ, մի վայրկյան Անդո Google-ը 3-րդ էջում է հեռախոսիդ։ Եվալքյան, ես ուզում եմ օգտակար լինեմ իմ բոլոր ընկերներին հերոս։ Շատ լավ, շնորհակալ կլինեմ։ Դերասանի անունը։ Դերասանի անունը գլխավոր դերասանը։ Կյանք, չէ, չար կերպարի անունը, կերպարի։ Շան կերպարի։ Ֆրեդի Կրյուգեր։ Ինչ։ Ֆրեդի Կրյուգեր։ Ինչ։ Ֆրեդի Կրյուգեր։ Ինչ։ Ադելով кайֆով ապեկ կլնում արդեն։ Հաճ ուիքավատը կլինում վրա։ Երիտասարդներ։ Ճիշտ ասես։ Չգիտենք։ Էդի հերոս։ Ինձ դեպքն է խաղացել այդ ֆիլմում։ Էլի, էլին չա Google-ը վերում եղանակն է, ասա այսօրվա բրցնենք։ Եղանակը 33 ասում ջան։ Էլի եվրոյի կուրսը բան, սա հաստա ինձ վերում ա տա։ Ջանք, սա ի՞նչ ա պետք ասել։ Օկեյ, բայց ընդ է որ տակ անդո գովազներ ա վերում, չհավատաս, չսխմես դրանց վրա, էդի ված այտեր ա գցում։ Չմեծացնես էտե ոչ մի բան, անդո։ Ուժողական։ Մարջան, ախտուղի դերում քեզ տեսնեմ միշտ քույրիկ։ Լավ, օպրեսկյանք շատ շնորհակալ եմ քեզ։ Անդրանիկ Հարությունյանը։ Պարզվել է, որ երկուսը հայ Հարությունյանն են ու քուրու ախպեր։ 10 վարկյանում պետք է տեղավորվեր, բայց 2 րոպեում պատասխանեց, բայց քանի որ ըստ Անդրանիկ Հարությունյանի տեսերական համակարգի 10 վարկյան է 2 րոպեն, հա, ինքը իր ժամային գոտում ճիշտ էր։ Պատասխանը հաշվենք ճիշտ, Մագա ջան։ Ինչ ես ես գնում որ ճիշտ էր պատասխանը։ Ֆրեդի Կրյուգերն էր ճիշտ պատասխանը։ 10 վարկյանում չէ, բայց դե հիմա մարդը ցանգես պատասխանեց, հիմա դե ցենցերն է լինում, բայց չլսենք 4-րդ հարցը ինչա օրինակի համար։ Լսենք։ Դրա համար մենք տեղափոխում ենք 4-րդ հարց Մագան էլ ունի մի ամբողջ 10 վարկյան։ Մագա ջան, կարաս հրաշքներ լինում են։ Եվ այսպես հաջորդ հարցը, 4-րդ հարցը ինչու՞ է այսպես։ Ուրեմն, ընդհանուր քանի կետ է պատկերված երկու զառերի վրա։
Ինչ ես դարձած։ Զառը ֆրանկանիկ էդ կա 2 հատ զառի վրա։ Էս լավ, ուրեմն զանգարում ենք, եթե այդպես է, զանգարում ենք օրինակի համար Գայուշ Սիրունես։ Չասես չեմ հիշում ովա։ Հիշում եմ, իմ Սիրուննն է։ Բալի, բալի։ Գրետան չի իրա օգնականն է զանգում։ Եթե վերցնես հաշվում եմ ես 10 վարկյան։ Արի վերցնենք։ Գնաց, 10 վարկյան։ Գրետան, հիմա ասա, «Ալո, Գրետա, տենք կասի»։ Ալո։ Գրետա։ Մանդա։ Գրետա։ Գրետան չի։ Բաովա։ Գրետա օգնականն է, Գրետան մի ժամով բացածա դասի քանի կողքը քնել էր։ Գրեթա ժամ։ Գրետա, հարց ունեմ։ Հա։ Նայ, եսի պետք է կալկուլատորդ բացես ու ուտենց։ Քես ցույց տաս։ Անտանուր քանի կետ կա պատկերված երկու զառերի վրա։ Հիշում ես զառերը։ Նարդո զառերը։ Մի կոմի վրա մի հատ, երկու հատ, 3 հատ, 4 հատ, 5 հատ, միջև 6 հատ ու երկուսը իրար հետ։ Ահա։ Հիմա սա գումարի, գումարի 1, գումարած 2, գումարած 3, գումարած 4, գումարած 5, գումարած 6 ու անգամ 2, շուտ արա, շուտ։ Ոնց մի վարկյան։ Դերեք վերեք 20 վարկյանի մի վարկյան ասեց։ Բացել ես գոնե կալկուլատոր։ Չեմ ասում, թե մի վարկյան։ Ո՞վ է կալկուլատորը, պետք է բացել։ Ես կան։ Ուղղակի ես կան։ Լավ գր, էտես դու, էտես, հիմա փախարակվեցիր, հասկացար որ։ Լավ դեմոք, չէ, ես շատ դժվար հարցերի դասանուկամ, հաջող մաջամ եմ։ Այս կանը կոյդ կապած։ Մագա ջան, մենք ամեն ինչ անում էինք, տես անգամ ժամանակը չէ ասում, ստոպ, ստոպ, տս թարախավարի։ Մագան պարտվեց, ցավոք սրտի և պետք է պատասխանենք։ Բայց խի, ասենք 3-4 հարցին ճիշտ եմ պատասխանում։ Բացատրում եմ կանոնները։ Վեշտին անգամ։ Եթե մի ռոպեն վերջանում, հա, դու պարտվում ես, ուզում ես 4-ին է ճիշտ պատասխանես, վերջի հարցին միշտ պատասխանես։ Բայց ինչի՞։ Մի ռոպե, եթե մի ռոպեն վերջացել էր, ասեն իմ պատասխանները։ Խնդրեմ, բոլոր հարցերը Armenia TV-ին, նման հանդիպենք մի քանի վարկյան անց, պատշում ենք Մագային։ Ինչ, ժամանակն է պարտվելու։ Բե, պատժվելու, բաշկներես Մագա ջան, արդեն ես շոկից ուղեղս կարծես, թե ես ալեր ծերունի եմ դարձել։ Եվ պատիժը կոչվում է ամարայս, եւ այս հրաշալի ձմերուկա տորտային զանգվածը, կարծես սոնակի համար ինչ եմ անելու հիմա։ Խնդրում եմ, մենակ քթեցես զգուշ։ Բայց ինչ ես, ես ինչ եի անելու, տալիս էի քեզ, տանեիր տուն։ Բայց եթե տենց ես ուզում, քթեցես զգուշը, բայց ո՞նց։ Սենց կգտնեմ, սենց կխփես, քթես չջարդեն գերի։ Չէ, մոգ։ Մոգը իմ լավ լուրջ, ասենք քո համար։ Նայ, համար ասենք մենք ես մենք լակոտ ենք պետք է խփեմ, հա? Չեմ խփելու։ Էսի ուղակի ցույց եմ տալիս, ցյուն տորթա։ Չեմ խփելու։ Դե ո՞նց անեմ որ։ Դա բուժիս եմ հիշում, որ ասում եմ չեմ քաշելու, չեմ քաշելու։ Ո՞նց ապացուցեմ որ չեմ խփելու։ Ո՞նց։ Չեմ խփ։ Նայ։ Կարդ։ Ինչ համով է։ Լուրջ։ Մխտրվա։ Լուրջ ես ասում, այդ կարս տանես քո այդ։ Լուրջ եմ ասում։ Մագա Արությունյանն էր այսօր եկել զանգիր, ասեմ, մենք կհանդիպենք։ Լպասես, չորը իսի։ Էդի չէ։ Որը իսի, իսի մի ռոպե, իսի TikTok-ի աղջիկը վերխա։ Մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ Armenia TV-ի եթերում։